Ոնց է ձևավորվել այս հրեական բնակչությունը։ Գիտենք, որ տարբեր տեսակի հայրենադարձություններ են եղել, ալիաներ, հայրենադարձությունների ընթացքում ձևավորված հասարակությունները, խմբերը ձևավորեցին այն պետությունը, որը որ կա այսօր։ Այդ շարքի մեջ երևի թե կարելի առանձնացնել 5-րդ ալիայի ժամանակ, դա 29-39 թվականներին եկած մեծ քանակն է հրեաների Եվրոպայից, հիմնականում գերմանական հրեաների, որոնք իրենց սոցիալական ստատուսով եւ կործացության շատ բարձր մակարդակում էին գտնվում, իսկ այն պրոֆեսորներ էին, ակադեմիկոսներ էին, տարբեր գիտնականներ էին, բանկային համակարգի աշխատողներ էին, ինժեներներ էին, բժիշկներ էին եւ քանակներ մեծ, մոտ 250,000-ի մասին է խոսքը, իսկ դա դամպես փոխեց եւ ձևավորեց այն ապագա Իսրայել պետությունը, որ այսօր կա իր ներքին մշակույթով պետական շինության։ Ինչ նկատեմ, երբ որ դուք Իսրայելում քայլում եք կամ թռիչքից նայում եք Իսրայելին, եթե փողոցները ուղիղ են, գծված են, շենքերը միանման են, դա հրեական բնակավայր է։ Այսինքն կարգ ու կանոն կա։ Եթե ինչ-որ մի անորոշություն կա շինարարական խառնաշփոթ եք տեսնում, դա հավանաբար եւ առանց բացառությամբ դա գտնում եք Պաղեստինյան ինչ-որ բնակավայր կամ Պաղեստինյան թաղամաս է կամ Պաղեստինյան քաղաք եք եկել։ Ինչը շատ ակնհայտ երևում է եւ այս հետազոտողների մի մասի դիտարկմամբ պետական շինության մշակույթի այդ կարգ ու կանոնի ձևավորումը կապված է հենց այս ներգաղթի մարդկանց հետ։ Այսինքն այն, որ եկան, բերեցին այդ մշակույթը։